Վերացած արեքստիկ ընկերությունում տարածության կողմից ծուգումներ են իրականացվում, ծուգումները սկսել են դեկտեմբեր ամսվանից և դեռևս շարունակվում են։ Մենք նման փաստ չունենք արձանագրած, որ պիտանության ժամկետի փոփոխություններ են իրականացվում։ Եթե նման փաստեր լինեն, խնդրում եմ տրամադրել ծառայությանը, կոնֆիդենցիալ կընդունենք մեր ձեր տեղեկատվությունը ուղղակի հիմնավորող փաստերով, որտեղ ինչպես դուք եք նշում, շատ են լեգենդները, այսինքն բոլորը խոսում են մի բանի մասին, որ կա, բայց ոչ մեկ չի կարողանում հիմնավորի դրա արկայությունը։ Եվ նաև ձեզ ասեմ, որ տարվա ընթացքում մեծ քանակի սննդամթեր կա ոչնչացվում ծառայության կողմից, այսինքն ոչ թե ծառայությունն է ոչնչացնում, այլ տնտեսվարող սուբյեկտները դիմում են ծառայությանը իրենց կողմից, իրենց պայեսներում առկա պիտանիության ժանկետը լրացած սննդամթերքի ոչնչացման համար։ Եվ արդեն իսկ կարող ենք ասել, որ մեր տնտեսվարող սուբյեկտներն են գիտակցում, որ այդ սննդամթերքը պետք է չիրացնեն, պետք է ոչնչացնել։ Իսկ խանութները բոլորը հիմնականում սննդամթերքը հետ վերադարձի սկզբունքով են ընդունում, և խանութներում տվյալ սննդամթերքի ժամկետի փոփոխման խնդիրը ես չեմ տեսնում։